Համաձայն եք Էդմոն Մարուքյանի հետ, որ Վարդան Ղուկասյանի անհետացումը կազմակերպել են ներկա եւ նախկին իշխանությունները։ Ես Էդմոն Մարուքյանին ընդհանրապես որպես քաղաքական գործիչ չեմ տեղաբանում։ Մի խոսացրեք։ Ես ոչ մի բանի հետ էլ համաձայն չեմ ես պահում։ Չգիտեմ ինչի մասին է խոսքը, չեմ հետևում։ Մարուքյանն ասել է, որ դու Ես Մարուքյան չեմ ճանաչում։ Չէ։ Չգիտեմ, ես չեմ հետևում այդ թեմաներին։ Բայց ինչ եք մտածում այդ մասին։ Ես չեմ էլ ճանաչում Վարդան Ղուկասյանին։ Դուք ինչ գիտեք։ Չէ։ Չեմ էլ ուզում իմանալ։ Ես չեմ հետաքրքրվում էլ այդպես բաներով։ Կներեք էլ։ Ես չեմ լսել ճիշտն ասած Էդմոն Մարուքյանի խոսքը։ Եթե չեմ լսել, չեմ կարող մեկնաբանել։ Դե հիմա ես պիտի Էդմոն Մարուքյանի հետ համաձայնեմ կամ չհամաձայնեմ։ Փաստը պիտի եթե մի բան որևէ մեկը ցանկացած մեկը ասում, պիտի փաստ բերվի։ Եթե փաստ կա, համաձայնեմ, եթե փաստ չկա, չգիտեմ։ Ճիշտն ասած նման հարցերով չգիտեմ, չեմ կարող։ Նման հարցերի չեմ կարող։ Վարդան Ղուկասյանը ո՞րն է։ Դոգը։ Ոչ։ Որովհետև ես վատատես չեմ, լավատես եմ։ Ես քաղաքականությամբ աշխատում եմ չզբաղվել։ Համաձայն եք Էդմոն Մարուքյանի հետ, որ Վարդան Ղուկասյանի անհետացումը կազմակերպել են ներկա եւ նախկին իշխանությունները։ Դոգի մասին է խոսքը։ Տեղեք չեմ։ Համաձայն եք, բայց նա Էդմոն Մարուքյանը կարծում է, որ այդպես է։ Ինչ են արի, արևանգել են։ Անհետացումը։ Այդ բանին, այդ դոգին։ Ավելի լավ պրծանք այդ քֆուրներից։ Չեմ կարող։ Ճիշտ ասած, հիմա ինքան հետացել է Վարդան։ Դոգի մասին է խոսքը։ Չեմ, նրան չգիտեմ, ընդհանրապես անհետաքրքիր է այդ։ Ինձ համ ձեր ասած այդ մարդն անհետաքրքիր, համելով հետացել ավելի անհետաքրքիր է։ Բայց ինչ եք կարծում, հնարավոր է, որ անհետացման հետ կապված լինեն ներկա եւ նախկին իշխանությունները։ Քանի որ այդ ժամանակ ամեն ինչը կրիմինալ է եղել, ուրեմն մանեկեք կրիմինալ, որտեղ կրիմինալ կա, ուրեմն այդտեղ էլ այդ բանն է։ Չեմ կարող պատասխանել ձեր հարցին։ Երեխեք ջան, ես նրանց չեմ ճանաչում։ Համաձայն չեմ։ Որովհետև ճիշտ բաներ ասում դրա համար դոգը։ Ինչ են կազմակերպում։ Փաստացի հիմա տևական ժամանակ մի քանի ամիս ձերբակալվել է եւ Մարուքյանը կարծում է, որ մեղավորներ են ներկա եւ նախկին իշխանությունները։ Դա չեմ կարող ասեմ, քաղաքացիությամբ չեմ զբաղվում էլ ես ասում։ Ես չեմ լսում իրենց անկեղծ ասած։ Չէ։ Չգիտեմ, ես ես չեմ կարծում։ Կներեք, ես քաղաքականությունից շատ հեռու մարդ եմ։ Ես տեղեկություն չունեմ այդպես բաներից, դրա համար չեմ կարող ասեմ կամ այո կամ ոչ ազիջը։ Էդմոն Մարուքյանը կարծում է, որ այդպես է։ Ես չգիտեմ էլի։ Ոնց է, ինչ է։ Չեմ խառնում քաղաքական։ Այ դոգը Ամերիկայում։ Հիմա Էդմոն Մարուքյանը կարծում է, որ ներկա եւ նախկին իշխանություններն են կազմակերպել։ Ոչ, համաձայն չեմ։ Իհարկե ես կարամ ասեմ դոգը իրան մի քիչ լկտի էր պահում, այդ հայոյանքը, էդի հարցի լուծում չի, էլի։ Դա ճիշտ քաղաքականություն չի։ Բան ունես ասելու, կուլտուրական վերաբերվի, կուլտուրական ասա, ոչ թե հայոյանքով, քֆուրով, մֆուրով հարց է լուծվում։ Ոնց որ միազգային ժողովն այսօր քֆուրով հարցեր ուզում լուծի։ Դա ճիշտ չի, այդ քաղաքականություն չի, դա մեր հայ ազգի պատիվն են գցում դրանք։ Ցույց են տալի աշխարհին, որ կուլտուրա չունենք, բայց մենք կուլտուրական ազգ ենք եղել։ Հիմա ենք դառել կուլտուրական։ Նույնն էլ ազգային ժողովն է տենց անում։ Բայց մի դոգի ճակատագիրը ինչ դարավ, չգիտեմ կոնկրետ չեն ասում հələ ոչ մի բան, դա ճիշտ չի իհարկե։ Հայյանքով հարց չի լուծում։ Այսօր պետք է դիվանագիտությամբ հարց լուծվի, որը էտել չունենք մենք։ Մենք էտել չունենք։ Ադրբեջանը 120 մարդ է հրավիրել Պարսկաստանից։ Այդքան պայմանագրեր է կապում ճանապարհների, կոմունիկացիայի, մյուս մեկ էլ առևտրի։ Մենք ինչ ենք անում։ Մերրավ ասելով արի զնավարություն անենք Պարսկաստանը, ոչ մեկին չի ուզում։ Դա ինչ լուծում է։ Էստոնիա է գնացել է ինչ է լուծում, որ Եվրոմիություն համ ընդդեմ, համ Ռուսաստանի հետ եմ,
Այդտենց ղեկավար չի լինում։ Այդ ղեկավարը պետք է վաղուց հրաժարակատա պրծնենք այս երկիրը փրկվի։ Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանը ուղիղ եթերի ժամանակ հայտնել է, որ իր կարծիքով կուսակցության հիմնադիր Վարդան Ղուկասյանի անհետացումը կազմակերպել են ներկա եւ նախկին իշխանությունները։ Օրագիր Նյուզի հարգելի հետևորդներ, մեկնաբանություններում գրեք համաձայն եք Էդմոն Մարուկյանի հետ, թե ոչ։